Պարոն Սարգսյան հայտի դարձավ դիմության ներկայացված վարչապետի Թեկնածուն, հետաքրքիր է ձեր կուսակցության դիտարկումը սրա հետ կապված եւ որքանով է նա նաեւ Հայաստանի դեմոկրատական կուսակցության Թեկնածուն։ Ուրեմն կուսակցությունը քննարկեցինք մենք երեք ընդհանրապես այդ առաջարկները, մենք իհարկե ունենք մեր դիրքորոշումը, որը շատ վաղուց հայտնել ենք, որ այս կառավարությունը պետք է անպայման հեռանա, որպեսզի մենք կարողանանք նոր ուժեր գան, նոր մարդիկ գան, որ կարող են այս իրավիճակից դուրս բերել հանրապետությունը։ Մենք մեր համերաշխությունը հայտնում ենք այդ շարժմանը, որը կոչվում է հայրենիքի ֆեդերացիայի շարժում։ Մենք համամիտ ենք այն առաջարկներին, որոնք այնտեղ կան, այսինքն ինչպիսի քայլեր են անվել։ Ինչ վերաբերում է Թեկնածուին, որևէ առարկություն չունենք, որովհետև Վազգեն Մանուկյանին մենք վաղուց ճանաչում ենք, գիտենք, ես մենք համագործակցել ենք իր հետ հատկապես 96 թվականի ընտրություններին, միասնաբար ենք գնացել ընտրություններին։ Այնպես որ, բայց խնդիրը հետևյալն է, ես կարծում եմ, որ պետք է տեսնել արդեն ինչ քարտեզ է ներկայացվում, ինչպիսի ծրագիր է ներկայացվում, ինչպիսի միջոցներով եւ վերջապես ինչ ուժերով այդ պետք է դուրս գա, որովհետեւ մենք ունենք շատ սկզբունքային առաջարկ։ Դա առաջինը, որ ապագա այս ժամանակավոր կառավարությունը լինի արհեստավարժ մարդկանցից կազմված արհեստավարժ, եւ բայց որպեսզի նրանք անվերահսկելի չլինեն, որտեղ մենք դրա արդեն դառը փորձ ունենք, ապա պետք է ձևավորվի նաեւ զուգահեռ քաղաքական հասարակական խորհուրդ, ուզեք անունը դրեք կոմիտե, խորհուրդ, ինչպես ուզեք, որը ժողովրդի կողմից պետք է վերահսկի նրանց գործունեությունը։ Այսինքն չպետք է խառնվի նրանց գործունեության մեջ, բայց պետք է թույլ չտա, որպեսզի նրանք շեղվեն հայտարարված ծրագրից, չանեն այն սխալները, որոնք որպես հարիր չի, եւ այլն։ Մենք հիմա այնպիսի մի իրավիճակում ենք, որ ցանկացած սխալ, միայն ասում եմ սխալ, ուրեմն կարող է եւս մի անգամ կործանարար լինի մեր երկրում։ Դրանից ելնելով է, որ մենք ունենք մեր ուրույն մոտեցումը։ Դրա համար ոչ թե մենք որևէ, այսպես ասեմ, խնդիր ունենք Թեկնածուին, այլ մենք ընդամենը ասում ենք, ինչպիսին ենք մենք պատկերացնում այն։ Երկրորդը, իհարկե կա եւ նաեւ հնարավորություն այլ ընտրանքային Թեկնածուներին եւ նրանց ծրագրերը լսելու, եւ տեսնենք, թե որ մեկն է, որ ավելի լավ հնարավորություններ ունի այս միջակից դուրս բերելու։ Ընդամենը այդքանը, եթե մենք բոլորը ժողովրդը կորոշի, որ արդեն մեկը բավարար է, աստված տա, որ ինքը կարողանա այնպիսի, ասեմ, կառավարություն ձևավորի եւ այնպիսի ծրագիր իրականացնի, որ անհրաժեշտ է մեր երկրի համար։ Պարոն Սարգսյան, թեկուզ մեկ տարի, բայց այս ազգային ժողովով հնարավոր կլինի ապահովել այդ կարիքը։ Ինչ վերաբերում է ազգային ժողովին, եթե իսկապես հրաժարականը կայանա, երբ որ իրոք ձևավորվի նոր այդ ժամանակավոր կառավարությունը, ես համոզված ասում եմ, որ նրանք աշխատելու են նույն այդ ճնշմամբ, ինչպես աշխատել են այսօր Նիկոլ Փաշինյանի ճնշմամբ, և նրանք դակելու են այնպես, ինչպես հիմա են դակում կառավարության բոլոր օրենքների նախագիծները, նույնը կանեն այն ժամանակ, որովհետև դա այդ օրվա, այդ ազգային ժողովի ընդամենը գործառույթը պետք է լինի։ Դրա համար մենք առաջարկում ենք քաղաքական հասարակական խորհրդի ձևավորում, որը իրականում կարող է, ասում եմ, վերահսկել կառավարության այդ գործունեությունը ընդամենը, եւ մեկ տարուց հետո ամենաշատն եմ ասում, անպայման պետք է կայանան ընտրություններ, որին մեր կուսակցությունը արդեն այսօրվանից սկսել է պատրաստել։ Մենք ունենք մեր առաջարկները, մենք ունենք մեր ծրագիրը, եւ դա ներկայացնելու ենք, եւ եթե կունենանք գործընկերներ, որոնց հետ մենք կարող ենք միասնաբար գնալ, մենք միշտ դրան պատրաստ ենք։ 17-ի ձևաչափում կար ձեր կուսակցությունը, եւ եթե ոչ, ինչու՞։ Կար ձևաչափում, մենք ստորագրել էինք առաջի մի քանի ուրեմն հայտարարությունները, կապը կտրվեց միայն այն ժամանակ, երբ որ ես ներ հարցադրումներ արեցի, թե լավ, ասենք, թե այսինչ է այս սցենարը գնաց, հետո ինչ է լինելու, երկրորդ սցենարը, երրորդ սցենարը, երբ որ չկար դրանց պատասխանը, եվ ասեցին, դե հետո կորոշենք, եւ այլն։ Մեզ համար դա անտունելի չի, մենք ուզում էինք, որ պարզություն լիներ, հիմա կա այդ պարզությունը, մենք արդեն դրան համապատասխան չարժվում։